Ռուսաստանը չի հանդուրժելու իր էներգետիկ շուկաների նկատմամբ որևէ միջամտություն, այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետը, նկատի ունենալով Եվրամիությանը, որ առավելագույն գին է սահմանել ռուսական նավթի ու գազի համար, նպատակ ունենալով զրկել Մոսկվային գերշահույթից։ Նովակի խոսքով, այդպես եվրոպական երկրները առաջինն իրենց են վնասում, քանի որ դա կհանգեցնի ռեսուրսների դեֆիցիտի ու գների բարձրացման։ Ռուսաստանի փոխվարչապետը վստահ է, Ռուսաստանը իր համար գնորդներ կգտնի, քանի որ չնայած արգելքներին և էմբարգոին, ռուսական էներգետիկ ռեսուրսները մեծ պահանջարկ ունեն ամբողջ աշխարում։